Ազատություն հայ ռազմագերիներին, այս գրառման պաստառներով Իսպանիայի կոնգրեսի կենտրոնական մուտքի մոտ լուր ակցիա է։ Մի խումբ իսպանացի падգամավորներ ու սենատորներ պահանջում են Ադրբեջանից ազատ արձակել հայ ռազմագերիներին։ Լուր ակցիայով իսպանացի խորհրդարանականներն աղմկում են Եվրոպայի կործանիչ լռության դեմ։ Un grupo de diputados y senadores. Տարբեր խորհրդարանական խմբերի падգամավորներով եւ սենատորներով հավաքվել էին կոնգրեսի առաջ։ Իսպանիայի կառավարությունից պահանջում են անհապաղ հրաժարվել пассив դիրքորոշումից եւ պահանջել Ադրբեջանից ազատ արձակել հայ ռազմագերիներին, կատարելով 2020 թվականի նոյեմբերի 9-ի հրադադարի հայտարարության գերիների վերադարձի պայմանը։ Ակցիայի մասնակից падգամավորներն իրենց երկրի կառավարությանը խնդրագրով են դիմել, նախիջեցնելով 2029 Ադրբեջանի սանձազերծած պատերազմը, ապա այն, որ ռազմական հանցագործությունների հեղինակ Ադրբեջանը շարունակում է իր քաղաքականությունը չվերադարձնելով բոլոր հայ ռազմագերիներին, այնինչ Հայաստանը հավատարիմ է մնացել իր ստորագրությանն ու կատարել իր պարտավորությունները։ Հենց դրա համար ստորագրած падգամավորները սպահանջում են իսպանական կառավարությունից, որ կիրառի իր միջազգային հեղինակությունն ու բոլոր լծակները հայ ռազմագերիների ազատությանը հասնելու համար։ Այս տարածաշրջանում օրենքը պետք է բռնության նկատմամբ գերակայի, այնինչ դա հնարավոր չէ ապահովել ադրբեջանական բարբարոսության եւ ամբողջատիրության պայմաններում, արձագանքում են Իսպանիայի կոնգրեսականները։ Լիլիթ Հարությունյան, Լուրեր։